Ayere gostireli ünlü pirnek, sezi hedenk havat kiyip gyan kaydakrom. Mezi gırnak hedevil vanatsayni Facebook'yan gaygeçen, yev kristoniyagan tastiragutyan pajamunki nünbes Facebook'yan gaygeçen. Aysor, hay arakelagan yegeretsin, aravodyan, donakhmpets sırpots vartanants donu. Donma, որ մեր ասքի անմահարարներուն նվիրված էր, դոնմը, որ հաղթողներուն ու հաղթանակողներուն նվիրված էր, դոնմը, որ մեր ժողովրդի հավատքի պայքարն էր։ Վարդանանց դոնը, ընլանով ասկայնասեր դոնմը, մեզ մեզ շատերու սկուքա այսօր ասելու, որ Վարդան Մամիգոնյան և Ղևոնդ Երեց մեզ մեզ յուրաքանչյուրիս համար ավարայերի թաշտի մեջ քաչաբար բադերազմեցան ընդեմ բարսիկ փանագին։ Վարդանանց դոնը, ընլանով դոնը Վարդանի ու Վարդանանց Ղևոնդի ու Ղևոնդյաց աստվածասիրության և հայրենասիրության անզույգ ոգին, միաժամանակ դոնն է մեր ժողովրդի զավակներեն բոլոր անոնց, որոնք իրենց սրդի գանթեղին մեջ անշեջ կբահեն քաչն Վարդանի ու Ղևոնդ Երեցի հավատքի գրակն ու հայրենիքի սերը։ Երբ կգործածենք հավատք փարը, անմիջապես մեր ուշադրության ալիքը գտարնա թեպի Աստված ու Աստվածայինը, թեպի երկինքն ու երկնայինը, թեպի անտեսանելին և թեպի անժամանակը։ Վարդան Մամիգոնյան և Ղևոնդ Երեց իրենց արջև թրած էին անժամանակը, անտեսանելին և աննմանը, և իրենց մեկ ցերքին խաչը, իսկ մյուս ցերքին սուրը, իջած էին բադերազմի թաշտ և գրվեին հանուն հայրենիքի և հանուն հավատքի։ Որովհետև այս բադերազմը մեզ մեզ յուրաքանչյուրիս համար գրնար ըլլալ ճակատագրական, որովհետև երբ նայինք հայոց պատմության էջերուն, պիտի տեսնենք, թե աստիճանաբար ինչպես հայ ժողովուրդը զարգացավ և իր մեջ ունեցավ այդ վեհակույն և ասենք այն մեծ արժեքները։ 301 թվականին Գրիգոր Լուսավորիչի և Դրդատ Թագավորի օրով քրիստոնեությունը ընդունվեցավ Պետական Գրոն։ Այդպես շարնակվելով Մեսրոպ Մաշտոց ըրավ քիրերու քյուդը և ստեղծեց հայերեն այբուբենը։ Եվ այդպիսով շարնակվեցավ աստվածաշունչի թարգմանությունը և ծաղկեցավ հայաստանյաց կյանքը և հայ մարդը։ Եվ այս բարականերուն ընդմեջ են, բարսիկները ուզեցին, որ մենք ենթագա ըլլանք անոնց, որովհետև դեսան, որ այս բոլոր քայլերը, որ կգադարվին, հայ ասքը կհերանա բարսիկ ժողովուրդեն, բարսիկ այն աստվածներեն, որոնք ժամանակի ընթացքին մեր հայրերը բաշտած են։ Եվ այս արժեքները մեկնած հազգերդ երկրորդ թագավոր բադերազմ մղեց մեր հայ քաչ մարդիկներուն հետ, որուն սպարաբետն էր Սուրբ Վարդանը, որովհետև Վարդան Մամիգոնյան իր մեջ ուներ այն հավատքի լույսը, որ սրբեց ամբողջ հայության, ուներ իր մեջ այն հզոր տեսլականը, որ նույն ինքն Քրիստոսի սերն էր։ Ղևոնդ Երեց իր հետ ըլլալով աստվածաշունչ մատյանը իր ցերքին, իսկ խաչը մյուս ցերքին, քաչալերեց հայորդիները, որպեսզի կարողանան հաղթանակած դուրս գալ բարսից այդ մեծ թագավորութենեն, այսինքն բադերազմեն։ Եվ այդ բադերազմի ընթացքին բոլորը Քրիստոսի վահանով պաշտպանված, Քրիստոսի բահաբան հրեշտակներուն Հովանիին ներքև կացին ընդեմ թշնամիին, կացին, որպեսի բահեն հայությունը և մեր հավատքը։ Անոնք գիտնալով հանդերձ կացին մահանալու, և այդ մահանալը
նույն ինքն մարդիրոսությունն էր, որ իրենց արժեքը փաստեց։ Եվ գտեսնենք, թե ինչպես մեր մարդիկները ինգան հանուն հայրենիքի և հավատքի։ Դժբախտաբար մեր պատերազմը չեղավ հաղթանակի պատերազմ, այլ մենք բարդվեցանք այդ պատերազմի ընթացքին։ Սակայն պետք է լավ գիտնանք, որ այդ բարդությունը չեղավ որպես փարոյական բարդություն, այլ մենք կարողացանք պահել մեր հավատքը և մեր ասկայնասիրությունը։ Վարդան Մամիգոնյան և Ղևոնդ Երեց գրցան մեզ մեր յուրաքանչյուրիս փոխանցել այդ հավատքի դեսլագանը և այդ ասկայնասիրությունը։ Վարդան Մամիգոնյան իր սուրին զորությամբ և Ղևոնդ Երեց իր աստվածային դեսիլքով գրցան մեր մարդիկները հույսով լեցնել, լույսով լեցնել և Քրիստոսի սիրով, որովհետև եթե մենք չունենայինք Քրիստոսի լույսը մեր մեջ, պիտի չկարողանայինք բարսից այդ խավար աշխարհի մեջ պատերազմել հանուն Քրիստոսի։ Եթե մենք չունենայինք այն հույսը հաղթանակի, մենք պիտի չկարողանայինք դուրս գալ պատերազմի դաշտ և պատերազմել։ Եվ այսպիսով, եթե մենք չունենայինք սերը դեպի Քրիստոս և դեպի ասկայնասիրությունը, մենք պիտի չկարողանայինք բահել մեր հավատքը և մեր հայրենասիրությունը։ Այսօր մեզ մեջ շատերուս առիթ և օրինակ են Սուրբ Վարդանանքը, որովհետև այսօր մենք նույնպես կգտնվինք այդ մեծ և դժվարին գացության մեջ։ Այսօր մենք նույնպես պետք է մեկ փրունց կլանք և մեր հավատքին և մեր հայրենիքին համար պայքարինք։ Եթե մենք տեսնենք այդ Վարդանանց ճակատամարտի ընթացքին մեր զինվորներուն քաջությունը, մենք նույնպես պիտի ուզեինք նույն ձևով մեր հայրենիքին և մեր գրոնքին համար զոհվել։ Գեղեցիկ էր մթնոլորտը, հոգևորական և աշխարհային մարդիկ, զինվորյալ մարդիկ, բոլորը միասնապար կացած էին գրվի դաշտ, և բոլորը միասնապար գաղոթեին և կգրվեին, որպեսի կարողանանք այդ չար և դժվարին պայմաններեն դուրս գալ։ Եվ այսպիսով մենք գրցանք պահել մեր ինքնությունը և մեր բարոյականությունը, որովհետև Բարսիգը ուզեց մեզ մեր յուրաքանչյուրիս մեր գրոնքեն հերացնել, նույն ինքն Քրիստոսեն։ Եվ մենք նույնպես այսօր գարիք ունինք մոդենալու Քրիստոսի, դեստելու անոր լույսը և մեզ մեր յուրաքանչյուրիս մեջ բահելու այդ լույսը, որովհետև այսօր այս խավարային աշխարհին մեջ մեր կյանքեն բացած է Քրիստոսի լույսը։ Այսօր մեր այս կյանքի մեջ բացած է Քրիստոսի սերը։ Այսօր մեր կյանքի մեջ բացած է արդարությունը, որ նույն ինքն Քրիստոս քարոզեց։ Այսօր մեր կյանքի մեջ բացած է ճշմարտությունը։ Եվ այսօր ճիշտ առիթն է, որ մենք նույնպես կարողանանք ընդունել Քրիստոսի լույսը, դեսնել արդարությունը, խոսել ճշմարտությունը և սիրել մեր նմանը, որովհետև մենք, եթե չունենանք այս բոլորը, չենք կարողանա քրիստոնյա, երբ քրիստոնյա գսենք, կհասկանանք Քրիստոս մեր մեջ, այսինքն մեր անձերում մեջ։ Քրիստոս, եթե մեր անձերում մեջ չէ, մենք չենք կարողանալ քրիստոնյաներ։ Այսօր առիթն է գիտնալու համար, թե ինչպես պետք է Քրիստոս ընդունել և պահել մեր մեջ։ Երբ մենք ունենք Քրիստոսը մեր մեջ, մենք կգրնանք հաղթել ամենեն դժվար և ամենեն վտանգավոր գացությունները։ Մենք կգրնանք հաղթանակած դուրս գալ ամեն մեկ դժվարութենեն, որովհետև Քրիստոս մարտացավ, որպեսի մարդը դուրս հանե այն մեղքի ճահիճեն, ուր ան ընգղմած էր։ Այսօր մենք պետք է գիտնանք այն արժեքը, որ մեզի դրված է։ Պետք է գիտնանք այն դեսլագանը, որ մեր հայրերը մեզի փոխանցեցին, ինչպես Սուրբ Վարդանանք և Ղևոնդ Երեց։ Անոնք
իրենց անձերը զոհաբերեցին հանուն Քրիստոսի, հանուն հայրենասիրության։ Եվ մենք նույնպես այսօր մեր անձերը պետք է պատրաստ գտնենք զոհելու հանուն Քրիստոսի եւ հանուն հայրենիքի, որովհետեւ մենք առանց մեր գրոնքի եւ առանց մեր հայրենիքի դժվար որ գրնանք գոյատևել։ Ասկմը չի գրնար ասկ կոչվիլ, եթե չունի հավատք իր աստուծուին հանդեպ եւ չունի հավատք իր ասկայնասիրության եւ իր հայրենիքին հանդեպ։ Մենք ունիք մեր մեջ այն սերը, որ դածած է դեպի Աստված, եւ ունինք այն հավատքը, որ մեր հայրենիքն է։ Դժբախտաբար այսօր աշխարի դեսակ-դեսակ փորձություններ մեզ մի յուրաքանչյուրիս հերացուցած է Քրիստոսի հավատքեն եւ մեր հայրենասիրութենեն։ Սակայն այսօր առիթն է գրգին անգամ վերհիշելու, թե ինչու վարդանանք եւ Ղևոնդ երեց պատերազմեցան եւ իրենց անձերը զոհեցին։ Անոնք իրենց մեջ ունեին Քրիստոսի սերը, որովհետև միայն սիրող մարդն է, որ պատրաստ է իր անձը զոհելու, իր անձը դալու եւ նվիրելու։ Այսօր մենք կտեսնենք, թե ինչպես անոնք պայքարեցան հանուն մեզի։ Եվ մենք ալ մեր գարկին պետք է մեր անձերը լեցնենք Քրիստոսի սիրով, որպեսզի կարողանանք այս աշխարհքին մեջ զոհել մեր անձերը հանուն Քրիստոսի։ Անոնք մարդիրոսացան, անոնք բարձրացան երկինք, որովհետև իրենց անձերը զոհեցին հանուն Քրիստոսի։ Այսօր դժբախտաբար մարդիրոսանալը թյուրյուն չէ, որովհետև ինչպես ասինք, մեր անձերում մեջ են բաքսած է Քրիստոսի սերը։ Լեցվինք Քրիստոսի սիրով, որպեսզի կարողանանք սիրել մեր Աստվածը եւ մեր հայրենիքը։ Այսօր, երբ մենք գթերթենք մեր հայոց պատմության էջերը, պիտի տեսնանք, թե ինչպես թագավորներ եւ հայրապետներ իրենց անձերը զոհեցին եւ հանուն հայրենիքի եւ հանուն հայության շնացման իրենց անձերը թրին զոհասեղանին վրա զոհվեցան, որպեսի հայությունը ապրի եւ մինչեւ այսօր ալ գշարնակվի։ Մեր հայրապետները իրենց անձերը գզոհեն հանուն հայության եւ հանուն հավատքի։ Ոյեվիցե մեկ բան չեն խնայեր հայության եւ հավատքին համար։ Եվ անոնց մեջ լալով Վարդանանցի եւ Ղևոնդյանցի շունչը կկարոզեն ասելով. Սիրեցեք եւ ծարայեցեք, զոհվեցեք, որպեսզի կարողանաք ժառանգել այն արքայությունը, որ մեր Տերը խոստացավ։ Եվ այսօր արիթն է ոգեգոչելու իրենց այս զոհողությունը, հիշելու անոնց եւ խնդրելու անոնց բարեխոսությունը, որովհետեւ ինչպես գիտենք, այսօր աշխարհը լեցված է զանազան տեսակի դժվարություններով, բադերազներով, հիվանդություններով, դնդեսական դակնապներով եւ աղքատությունով։ Խնդրենք Սուրբ Վարդանանցեն եւ Ղևոնդ Երեցեն, որպեսի բարեխոսեն մեզ մեր յուրաքանչյուրիս համար, որպեսի կարողանանք այս դժվարին պայմաններում մեջ գոյատևել եւ այդ դժվարություններուն վրա կանգնելով բարձրանալ դեպի Քրիստոս եւ անոր լույսը, որպեսի կարողանանք մեր այդ ուժը գործածենք Քրիստոսի եւ անոր ուսուցումներուն դարածման։ Այս օրերուն դժբախտաբար մեր դիրոջ խոսքը ամենեն անքին խոսքն է, որ գրնա մեզ մեր յուրաքանչյուրիս մխիթարել։ Այսօր մեզ մեր շատերս գարիք ունինք մխիթարանքի, գարիք ունինք սիրո եւ քուրքուրանքի, եւ հարգ է, որ մեր անձերը խոնարեցնենք եւ մոդենանք Քրիստոսի, որովհետեւ միագը եւ անգրգնելին է Քրիստոս, որ մեզ գրնա մխիթարել, քուրքուրալ եւ սիրել,
որովհետև ինք միակ սիրող հայրն է, որ գրնանք վստահիլ։ Միակ հայրն է, որ իր զավակը գրգեց, իր որդին գրգեց մարդկության համար։ Այդ սերեն մղված Քրիստոս աշխարհ եկավ, որպեսզի կարողանա մարդուն փրկել։ Եվ Քրիստոս հաջողեցավ իր առաքելության ընթացքին եւ փրկեց մարդը, նույն ինքն մենք։ Եվ այդ զոհողության մենք չենք կրնար անդարբեր աչքով նայել։ Մենք չենք կրնար չտեսնել այդ մեծ եւ վեհ զոհողությունը։ Հետեւաբար խնդրենք, որ այսօր վնե սկսյալ մեր կյանքը լեցվի Քրիստոսի լույսով, հույսով եւ սիրով։ Հավատանք Քրիստոսի, որ անիգա պիտի կարողանա մեր կյանքը փոխել։ Հավատանք Քրիստոսի, որ իր աչքը պիտի երկարե եւ մեզ մեծ յուրաքանչյուրիս օգտակար դառնա։ Եվ ինչպես կգարթանք Աստվածաշունչի մեջ Պետրոս Արաքյալ, երբ ճյուրերուն վրա են գկալեր, իր թերահավատության պատճառով ինգավ ճյուրին մեջ։ Վախի մեջ էր, երբ Քրիստոս իր ցերկը երկարեց եւ դուրս քաշեց Պետրոսին։ Մենք նույնպես այսօր գտնվինք աշխարհի ալեգոզության եւ այդ ձովում մեջ, ուր մեր նավագը մեր գողքին է, իսկ մենք ձովուն ալիքներուն տակ, վախով եւ թախիձով լեցված։ Խնդրենք Քրիստոսին, որ կա եւ այսօր մեզ մեծ յուրաքանչյուրիս իր ցերկը մեկնե, իր օգնությունը ցուցաբերե եւ մեր սրդերը լեցնե իր սիրով։ Եվ ինչպես նախորդ շաբաթներուն խոսեցանք հայոց եկեղեցվոս զարգացումին, քրիստոնեական տարածումին, այսօր նույնպես պիտի խոսենք քրիստոնեության զարգացման մասին, եւ մեր այսօրվա նյութն է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եւ մեծ զնդրտատ թագավոր եւ Հրիփսիմյանք։ Հայոց խոսրով երկրորդ թագավորին օրով Բարսկաստանի մեջ ծագեցավ ապստամբությունը։ Ներքին գրիվներու ընթացքին սպանվեցան Բարթևներու թագավորը եւ Բարսկաստանի աթորին բազմեցավ Արդաշիր Սասանյան զորավարը։ Խոսրով թագավոր այդ օրերու անդարբեր չմնաց, որովհետեւ ինք ցեղագից ու ասկական էր սպանվող Բարթև թագավորին, որուն իբրև հետևանք հարցագումներ կկատարեր։ Հագարակ բոլոր մարդերուն հայոց թագավոր չգրցավ հերացնել Արդաշիր զորավարը, եւ թշնամության դռներ բացվեցան։ Արդաշիրի հաջորդ Շաբուհի թագավոր Խոսրովի հաշտ աչքով չեր դիտեր, եւ չգարենալով զենքի ուժով բարդության մատնել, գտիմե թավատրության։ Ուստի Խոսրով ասկագաններեն անակ Բարթև իշխանը Հայաստան ղրգեվելով իր գադարումին կհասցնե ծրակիրը եւ գսպանե Խոսրով թագավորը։ Խոսրով Մահամերս վիճակի մեջ գբատմի եղելությունը իր բահագակունթին եւ գհրամայե ծուրի անցնել անագի սերունդը։ Այս ընթացքին փոքրիկ Սուրենը իր սննդու Սոֆիայի ցերկով գդարվի Գեսարիա։ Սուրեն Գեսարիո մեջ գմգրդվի եւ գանդվանվի Գրիգոր։ Ան Գեսարիո մեջ ստացավ բարձր դաստիարակություն, հմդանալով հելանական լեզվին, անդարձավ մաքուր երդասարտմը, կոդեբնտված քրիստոնեական արաքինի սկզբունքներով։ Իր կյանքը շարնագեց Մարիամ Փարեբաշտի օրիորդի հետ, որ հետակային դարձավ իր գինը, որ մե ունեցավ իր երկու մանչ զավակները, մին Արիստագեսը, իսկ մյուսը Վրթանեսը։ Անոր կյանքի հիմնական տեսլականն էր դարածել քրիստոնեությունը Հայաստանեն ներս։ Բնականաբար այդ օրերուն Հայաստանի քահը թափուր պիտի չմնար, եւ Խոսրովի մահեն յետ Բարսիտ Շաբու թագավորը հարցագեցավ Հայաստան եւ քրավեց եւ սուրե անցուց Խոսրովի ասկադոհմը։ Այս գործանում են միայն գազադի դրտատ եւ Խոսրոն թուղթ թակուհին եւ աբակա թագավոր։ Դրտատ
իր pedagogությունը գանցնե հրոմի մեջ իբրև զինվորական եւ իր քաջակորձություններուն պատճառով մեծ համբավի մը գդիրանա այդ օրերուն դրտատ գփապակի իր հորը քահաժարանքել ուստի հրոմիական զորակուն թիմը հետ գարաշնորթվի հայաստան եւ ջամփուն ընթացքին գանցնի գեսարիայեն ուր գահանթիբի սուրբ գրիգորին եւ իբրև կարդուղար գառնե իր կովը համացայն բատության 287 թվականին դրտատ թակավոր մեծ հաղթանակներ դարավ իր թշնամիներուն թեմ եւ իր հաղթանակներուն համար Երիզայի մեջ զոհապանական մեծ հանդիսություն մգադարեց իբադիվ անահիտ թիցուհիին եւ բոլորին հրամայեց ծաղկեբսակներ եւ խունգեր նվիրել արցանին բոլորը հնազանդեցան եւ գադարեցին թելատրածը բացի Գրիգոր Լուսավորիչեն Եվ Գրիգոր Լուսավորիչ ճուզեց իր աստվածը դավաճանել եւ ասենք այդ մեծ շուկով նշել այդ հաղթանակը եւ երբ դրտակ թակավոր իմացավ հրամայեց որ Գրիգոր Լուսավորիչին փանդը նանին երբ լսեց որ իր հայրն էր որ սպանած էր իր Խոսրով թակավոր հայրը Եվ այս միջոցին էր որ Հայաստան գժամանեն խումբ մգույսեր, որոնք հրոմե փախչելով գուքան Հայաստան, ուր քրիստոնեությունը գտարածեն։ Անոնք Սուրբ Կայանեի առաջնորդությամբ գուքան ու գհաստատվին հոգիած վանքի մեջ, ապա վաղարշաբաթ անցնելով գհաստատվին այքներու մեջ եւ հոնգը մնան։ Ձանոթ ենք պատմութենեն, թե Հրիփսիմը իր քեղեցկության պատճառով բոլորին համագրելի գտվեր, ինչպես նաև հայոց թագավորի մոտ։ Սակայն ան հաստատուն կմնա իր հավատքի մեջ եւ գմերժե բոլոր մարդահարավերները։ Բնականաբար այս մերժումը հետևանք պիտի ունենար, եւ պատմությունը կվկայե, թե բազմաթիվ չարչարանքների հետ Սրբուհիին մարմինը գայրեն չահերու փոցերով Եվ իրեն ընկերացող 32 ընկերուհիները միաժամանակ սուրե գանցվին։ Այս պիսով Հայաստան աշխարը Սուրբ Գույսերուն նահատակությամբ ու իրենց մաքուր արինով գորոքվի, որբեցի օրմը հոն ծաղկեր Հայաստանյաց արաքելական Սուրբ Եկեղեցին։ Հայոց պատմությունը իր էջերու մեջ ցկած է այնպիսի քեղեցիկ թրվակներ, որոնք մեր ամբողջ մարդկության ընթացքին եւ պատմության ընթացքին փոխած են մեր ցանկը եւ մենք պիտի փորձենք ամեն 5 շաբթի այսպիսի գարչ պատմությունով ցանոթացնել մեր ժողովրդի զավակներուն մեր հայոց պատմությունը եւ սորվեցնել անոնց հետեւաբար թաթարմը առնելե յետք պիտի անցնենք մեր փուն նյութին եւ մեր Եվ այսօր մեր հյուրն է հոգեշնոր Դեր Սարգիս Ափեղա Աբրահամյանը իր հետ նյութ ունենալով Բողոս Արաքյալի ասած հետևյալ նախատասությունը իրարու փերը վերցուցեք։ Եվ այսօրվա մեր նյութն է իրարու փերը վերցնելը։ Այժմ թաթարմը առնել է յետք, պիտի խոսենք այս նյութի մասին։ Oh.
Աստված օգնական այսօր բարի երեկո։ Աստված օգնական եւ Աստված բավական բոլորիս բարի երեկո։ Այսօր այսօրվան մեր նյութը շատ հետաքրքրական է եւ այսօրվան մեր ցանկի ընթացքին օգտակար։ Մեզ մե յուրաքանչյուրիս։ Եվ այսօրվան մեր նյութը առնված է ասենք Բողոս Արաքյալի Խաղադացիներուն ուղված նամակին, ուր գսե իրարու փերը վերցուցեք եւ այդպիսով գադարեցեք Քրիստոսի սիրո օրենքը։ Հետևաբար ի՞նչ է փերը Բողոս Արաքյալի հասկացողությամբ կամ ընդհանրապես նոր գտագարանի մեջ։ Այո։ Ուրեմն նախ պետք է ընդհատառնանք, որ փերը իր լեզվական առումով այն ծառությունն է, անշուշտ փոխաբերական առումով հոգը։ Սակայն նոր գտագարանի մեջ եւ Բողոս Արաքյալի մտածողության մեջ փեր փարը մեր ներգա հասկացողությունն են կամ ասենք ընդհանրապես լեզվական հասկացողություն են քիչ մը անտին ծառություն նյութական ծառություն իմաստեն քիչ մը անտին հոգեգան հոգևոր եւ փարոյական իմաստով օգտագործվի ուրեմն փարին օգտագործման նպատակը հասկանալու համար պետք է քաղադիո մեջ դեղի ունեցած իրաթարցությանց թապանցել որովհետեւ նախատասությունը ըստված է քաղադիո քրիստոնեության ուրեմն եւ կգարտան քաղադացի ստամագը հոն գտեսնենք թե հրեյութենե դարձողները քրիստոսի հավատքի դարձողները ինչպես մովսիսական օրենքը բարդացրելով նորագազմ եգեգեցու հետանոսութենե եգող հետանոսութենե դարձած անդամներուն գջենշեն զանոնք եգեգեցու յանքեն արդաքսելու սպառնալիքով այս օրերուն հասկացողությամբ այսինքն ընկերային ցանկեն գործեն զրենք հերացնել ուրեմն այսպիսով ջնշումներով եւ դակնապներով լեցուն շրջանի մեջ Բողոս Արաքյալ գկրե իրարու փերը վերցնելու անհրաժեշտությունը Բողոս Արաքյալ իր հովվական ժգնություն այդ թիվանակիդական դարձվածքներով նորաթարց քրիստոնյաները գահամոզե եւ հին ուխտի հետեւորդները ծավալ մգմեղմացն է որովհետեւ նորաթարց քրիստոնյաները գարիք ունեին զրենք խրախուսող անցի եւ հիներն ալնույնպես իրենց հավատքը իրենց ցավանանքը իրենց մոդեցումները բահբանող անցի մը ուրեմն Բողոս Արաքյալի այս խոսքը իրարու փերը վերցուցեք հաջախակի օրենքը գրկնվի իր նամակներուն մեջ դարբեր ծևերով դարբեր դարձվածներով դարբեր նախատասություններով Բողոս Արաքյալ իր Արաքելության ընթացքին ցագայն ուներ այնպիսի փերմը որ շատ ավելի ծանր էր հանցնարություն ուներ այդ ալ քրիստոնեության շարքերը սվրտած եւ ուղիղ վարդապետությունը խաթարող անձերուն դեմ իրեն վստահված հոգիները բահելն էր որովհետեւ այդ օրերուն աղանդավորները արդեն սկսած էին դարածվել նորագազմ համայնքներուն մեջ այդ օրերեն արդեն իրենք գործային արմատ նետել ուրեմն փարոյական բարդականություն ուներ Բողոս Արաքյալ ան այս աշխարի փերը մեր իսկական լուծին իսկական փերին այլ խոսքով մեզի դրված երկնային բարդականության վրա ավեցված ծանրություն մը կնկատե երբ կգարտանք իր մյուս նամակները ինչպես կճարաչեսի անոնց մեջ կտեսնենք թե առավել կձևավորվի իր մոդեցումներն ու մտածումներ օրինակ երբ հրոմայացիս գարտանք 15-րդ գլուխի մեջ գսե մենք հավատքով զորավոր եղողներս պետք է համբերությամբ դանինք դգարներու դգարությունները եւ միայն մենք մեր մասին չմտածենք հավատքի արդահայտությունը իբրև
գմոդենա եւ իր իր ունեցած փորձառության լույսին դակ իրարու փերը վերցնելու առաքինության գրավիրը, այդ առաքելության գրավիրը, որովհետեւ իրարու փերը վերցնելը առաքինություն մնա այսօր երբ գաբրին դժվար օրերում մեջ մարդիկ կարող չեն իրենց փերը վերցնելու որ մնաց ուրիշին փերը պիտի վերցնեն սակայն ինչպես Պողոս Արաքյալ գիշեշտ է Հավատքով զորավոր եղողներս, քիչ էլ մի դանդրանամ աշտանոց, հավատքով զորավոր եղողներս, հավատն է որ մեզ գմղե նախ մեր փերը շալգել, ապա ուրիշին մեր նմանին փերը շալգել։ Քիչ ավելի խորանալով իրարու փերը վերցնելու այդ քաղաքարին, ուրեմն Թեսաղոնիկեցներուն գրած իր առաջին նամակի մեջ Պողոս Արաքյալ գսե՝ «Գխնդրեմ եղբայրներ, Թակուն Գերբովեոս, խրադեցեք անգարկությամբ ապրողները, հուսատրեցեք վհադացները, պաշտպան եղեք տգարներուն, համբերադար եղեք բոլորին հանդեպ»։ Ուրեմն Պողոս Արաքյալի համար հոգևոր փերմը ունի իր ուսերուն վրա եւ այդ գաղափարով գուզե թրձել Պողոս Արաքյալ այդ հոգևոր փերը գուզե իր այդ գաղափարներով թրձել գրանել իր հետևորդները նաեւ յուրաքանչյուրս իր գարկին հոգևոր բարդականչում ունի իր նմանին նկատմամբ մեր հավատքին քրիստոնեության յուրահատկությունն ալ այս է քեզ մի առաջ ուրիշին համար ապրիլ բայց հոսեպուն հարցադրումը ինչպես քիչ առաջ ալ գսեի այսօր մարդը երբ իր փերը չկարողանար գրել ինչպես պիտի կարողանա ուրիշին փերը գրել Այսօրվան մեր փերները այլազան բնույթ ունեցող փերներ են։ Ընկերայինը, դնդեսականը, բարոյականը, հոգևորն ու հոգեգանը։ Այս բոլորով, ուրեմն, մարդ գոչված է դագավին իր նմանին փերը գրել։ Այսօր, երբ դարիները ի վեր միջին արևելքի ժողովուրդները բարորություն չեն տեսած։ Սուրյո մեջ ժողովուրդը Պաստորեն, երբ այսօր նայենք իրենց կյանքին, ծմերը նույնիսկ անցնելու դակնապ ունին։ Ծրություններ երբեք չկան։ Դան հայրը, երբ կտեսնե իր զավակները այդ ծուրդին դպրոցական իրենց բարդականությունները կփորձեն պատրաստել։ Աչուկ ասում արդեն, բավարար փեր չեն։ Երբ մայրը իր զավակներուն ջաշ պատրաստելու դժվարությունը կգրե։ Հավարար պերջ արդյոք։ Բան հայրը հաց աբահովելու հևքով ամեն օր այսպես կոչված անմարդկային պայմաններ ուտակ կաշխատի։ Պերջ է։ Այսօր Լիբանանի մեջ մեր շրջապատը երբ տիտենք։ Օրաբահիկի համար քանի մը կործ աշխատող հանքստյան դարիքի ասած մարդիկ իրենց գյանքը դագավին գպործեն շարունակել խոյաբայքարի մեջ են հավասիկ փերմը շատ հերու չեր տանք սուրյո մեջ դարձյալ մադերազմին իր եղբայրն ու քույրը գործում ծուցած անձերը ինչպիսի ձանր փերմ ունին իրենց վրա սուքի փերմ ունին Լիբանանի դակնավի պատճառով քանի դուն բաժնուվեցավ քանի երազ ջրամույն եղավ Այս բոլորը դագավին դնդեսական հիմք ունեցող ընկերային հարցերն են։ Դագավին շարքը երկար է, եթե ուզենք շարունակել։ Ուրեմն, ընկերային անհամասարությունը կա, դասակարգայինը կա, եւ դագավին ինչ-ինչ ծառություններ կան մեր հոգին ջնշելու։ Բայց քրիստոնեային համար պետք է միշտ հետևյալ նախատասություն իր կյանքին նշանապանելը, որ Քրիստոս կսե Ինձ եկեք դուք բոլորդ, հոգնածներ եւ բեռնավորվածներ, եւ ես հանգիստ պիտի դամ ձեզի։ Քրիստոսի բարգեված հանգիստ աշխարհին դված են դարբերը, որովհետեւ իր մոդեցման եղանակը դարբեր է։ Քրիստոսի բարգեված հանգիստը հոգևոր արիություն է, քաչություն է։ Հոս հանգիստ ասելով թուլություն պետք չէ հասկանանք, որովհետեւ Քրիստոնեությունը թուլամորթի
ճամփամը, չէ՞։ Ասենք այսպես ներտաշնակություն կգնանք։ Ներտաշ, այո, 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 հոգեգան արյունություն է, քաչություն է, հոգևոր բայկարմն է քրիստոնեությունը։ Որովհետև քրիստոնեությունը նախ արտնության կգանչի մարդ։ Ուրեմն Քրիստոս, մենք իբրև հավատացյալների գահաբանանք, որ ասավ, հանգիստ պիտի դամցեզի, աննաև ասավ, մինչև աշխարհի վախճանը ցեզի հետ եմ։ Մենք երբ Քրիստոսի միացած ենք, ինչպես քիչ առաջ դուք ասիք, ուրեմն հանգիստի մեջ ենք, երբ Քրիստոսի միացած ենք, գյանքի մեջ ենք, իսկական գյանքի մեջ ենք, երբ Քրիստոսի միացած ենք, աշխարհին դված փերները մեզի համար առաջնահերթություններ չեն, անոնք մեր հոգին դաշող, մեր հոգին մաշեցնող բաներ են, իսկ Քրիստոսի դված փերն ու լուծը, ինչ որ ինքը կսե, գյանքի փերն ու լուծն է, գյանքի գոչող, իսկական գյանքի գոչող փերն ու լուծն է։ Դարձյալ գուզեմ հիշել, թե Քրիստոսի շնորած հանգստությունը դարբեր է աշխարհին դված հանգստությանն։ Նայեք Աստվածաշունչին։ Աստված շուտ 5 դագարանի մեջ կարմիր ձովը կպատրե, կպաժնե, կջեղկե, եւ անգե կանցնե իր ժողովուրդը, անաբադի մեջ քարեն ջուր կփխեցնե, երկինքեն մանանա կդեղացնե, երբ անօթությամբ կփորձվի ժողովուրդը, գրագեն կհանե իրեն հետևորդները, մահեն կյանքի կդարձնե մեր ելները։ Աստուծո խոստացած հանգիստը այս է, Աստված այսպես կվերցնե մեր փերը, եւ մենք մեր գարկին այսպես կոչված ենք կատարել։ Ան երբեք չխոստացավ, Աստված երբեք չխոստացավ ձովը անհետացնել, անոբադը գանաչ դարձնել, թալարեցնել, մահը չնչել, ընդհակառակը այդ բոլորին ինք ենթարկվեցավ, որպեսի ցույց տա մեզի, թե հզոր գամքով եւ հավատքով այս բոլորին թիմած գանքուն կարելի է մնալ, եւ ավելին իրարու փերը նույնիսկ կարողանանք վերցնել, եթե իրեն հավատանք, եթե իրեն հավատանք, եթե իր ճամփուն, իր ճամփուն հետևինք։ Ուրեմն Քրիստոս այսօր, այս բահունից ուկա նույնիսկ մեզ կխրախուսե եւ մեզ կբադրաստե այնինչ որ ինք լավ, այնինչ որ ինք լավ մեզի համար, եւ մեզ մեկ բահանչե անել այնինչ որ ինք լավ իր դժնամին համար նույնիսկ։ Ուրեմն երբ կմոդենանք Քրիստոսի, մեր սիրտը կփանանք, հոն կտեսնենք, թե ինչ կնշանակե իսկապես մեր նմանին փերը վերցնել։ Քիչ առաջ հիշված դժվարությունները թյուրավ դանելի չեն, անգասկաց, բայց գիտնալ, որ գողքիդ ունիս ամենագալ Աստվածը, աշխարհին արարիչն ու թակավորը, խրախուսի չէ, քաջալերի պամանը, նայնք Պողոս Արաքյալի կյանքին, որ գհորդորեր իրարու փերը վերցնել, անիկ անհանգիստ էր, հոգնած էր, եւ այս բոլորով հանդերձ փանդարգված էր, գրեթե ամեն ինչ կորսուն ցուցած էր, սակայն չեր սպառած, հավատքին ուժը զինք ու կար գանքուն բահելու, եւ իրեն վստահված հոդին փերը վերցնելու, հոգեւոր փերը վերցնելու, իր ձանրությունները վերցնելու, աշխարհին դված այդ ձանրությունները, հոգը, դժվարությունները վերցնելու եւ զերեն առաջնորդելու դեպի երկնայինին, որտեղ երկնայինն էր, որ հավիդյան պիտի մնա, երկնայինն էր, որ իսկական արժեքն է, այդ արժեքներուն վրա երկու կա աշխարհին լուծը, աշխարհին դժվարությունները, երկնայինը կդառնա փեր եւ աշխարհի կդառնա առաջնահերթություն։ Այսօր քիչ առաջ անդրադարձակ Սրբոց Վարդանանց զորավարած Դոնին, որ այսօր արժանավորապես եւ մեծ շուքով նշվեցավ, անոնց օրինակ նաեւ, անոնց օրինակը նաեւ կարելի է բերել հոս, որ
Անոնք ալ մեր ազգի հավատքի ու հայրենասիրության լուծը գրեցին իրենց արյան կնով։ Այո, իրենց ընտածքի մեջ, իրենք ընտածքի մեջ դարուբերվեցան իրենց ընտածքի մեջ, սակայն մնացին վճռական։ Ահա Վասիկ ընտանի օրինակներ մեր ազգի ու հավատքի պատմության են կառված։ Հետևաբար աշխարհին դված փերը մեզ ջնշող հստակ մնալով հանդերձ պետք է մեր հոգևոր կյանքի աճման նպաստե։ Օսարակյալ գսե, այո, որքան ադեմ որ հողեղեն այս մարմնի մեջն ենք, կհարաչենք, կարծես փերան մտակ ճնշված, ոչ թե որովհետև գուզենք այս մարմինը մեր վրա են հանել, այլ գուզենք երկնային ասոր վրա հագնել, որովհետև այս մահկանացու մարմինը սուզվի կյանքի մեջ։ Ուրեմն փերը մարդը դգարացնող ու զորացնող իրականությունն է, որովհետև երբ Քրիստոսի փերը եւ լուծը մեր վրա առնենք, անորմով կզորանանք ու կզորացնենք, իսկ եթե աշխարհին լուծը եւ փերը մեր վրա առնենք առանց Քրիստոսի, այնանդեն կդգարանանք ու փուլ կուքանք։ Գաղութենք, որ Աստված աշխարհադարած մեր ժողովուրդին զով համբերություն բարգև է եւ իր հավատքի մեջ հաստատ բահ է, երկնայինով զարդար է եւ կյանքի պայքարին աստվածային ուժ բարգև է, այլապես անդունդ մնա աշխարը, որ Գոլգոթա մարդը։ Շնորհակալ եմ այսօր, որ գեղեցիկ ձևով մեզի ներկայացուցիք սկսպի բաժինը։ Մագարջ տատարմ առնել է, ետ վերադառնանք, որպեսի շարունակենք մեր նյութը։ Վերադառնալով մեր այսօրվա նյութին վերհիշեցնելու համար, այսօրվան մեր հյուրն է հոգեշնոր Դեր Սարգիս Աբեղա Աբրահամյանը, նյութ ունենալով իր հետ իրարու փեր վերցնելը։ Այսօր հիմա ինչպես գիտենք, եթե նոր գտագարանը կգարթանք, կտեսնանք Քրիստոսի առաքելությունը, իր ծառայությունը հանուն մարդու եւ ամբողջ մարդկության։ Հիմա գրնալն ոմանցկով հարց կծակի, որ ինչն էր Քրիստոսի գրած փերը, ինչ էր այդ դժվարությունը, որ Քրիստոսը ասենք գրեց, կամ այդ ձանրությունը, ինչպես որ ասիք դուք սկիզբը։ Քրիստոսի փերը մարդկային ոչ մեկ ուժ կկարողանար գրել, մարդկային ոչ մեկ էյակ կգրնար շատվել, որովհետև ան համայն մարդկության փերը գրեց։ Քրիստոսի փերը մեր մեղքերն ու երկրավոր հոգերն էին։ Նոր գտագարանի մեջ Հիսուս Քրիստոս մարդուն հիվանդությունը բժշկեց, հազարավոր մարդոց կերակրեց, եւ երջավորության խաչի վրա մեր բոլորին մեղքերը գրեց, որբեսի աշխարի վրա մարդը թեթևնա իր անցյալեն, որ լեցուն էր հանցանքներով։ Այսօր եւս մեր դերը ամեն բադարակին նույն ցավերը կգրե, նույն հրաշագործությունները կկատարե, հիվանդը գմխիտարե, գբժշկե, եւ խաչ բարձրանալով մեր մեղքերուն համար գզոխվի։ Քիչ առաջ մեջբերեցի քաղաքացիներուն ուղված նամակեն դոգմը, որուն վրա հիմնեցինք մեր այս զրույցը, իրարու փերը վերցուցեք եւ այդպիսով գադարեցեք Քրիստոսի սիրո օրենքը։
Ներդերը սիրո փերը գրեց։ Իսկական սիրո, երկնային սիրո, հավիտենական սիրո փերը։ Այսօրվան հասկացողությամբ կամ մարդկային հասկացողությամբ սերմը չէր Քրիստոսի աբրած ու քարոզած սերը։ Իսկական զոհողությամբ դարկմանված սերեր, անխառն ըսկացումներով սեր։ Այնպիսի սերմ, որ ինչպես Քրիստոս ինքը կպատկերացնե, ոչխարներու հոդին 99 ոչխարները ցկելով մեկուն յետևեն գերտա, մեկը կփնտրե, սակայն առանց մեկը գործընծնելու այդ 99-ն։ Այսօր մեր ցանկի մեջ այսպիսի սիրո բագասը գա ամենուրեք, ամենտեղ։ Երբ նայինք ներկա աշխարհի գացության, կտեսնենք ամենտեղ պատերազմ, ամենտեղ սով ու գեղեքում, մինչ մարդոց մեր շրթներուն վրա սիրո արդահայտություններ կտապարին։ Ուր են իսկապես Քրիստոսի սերը ապրող մարդիկը, ուր են աշխարհի սերեն հերու երկնային սիրով իրենց կյանքը տնորինած մարդիկը։ Իրադեսը լանք կիչմա, ամեն դեղ անհամացայնություն, սկսյալ մերդուներեն, հասնելով մինչև երկրի մագարտագին, մեդական մագարտագին, անոր խաղաղությունը գսիրե, Քրիստոս սիրած կլա, և Քրիստոս սիրողը ամեն տեսակ փերան կդոգա, և նույնիսկ Քրիստոսի օրինակով իր նմանին իր իղբոր խաղաղություն գշնորհե, անոր փերը վերցնելով։ Շնորհակալ եմ Հարսուր։ Հիմա վերջին հարցումը հետաքրքրական է շատ։ Ինչպես ասինք առօրյա դժվարություններ, ցանկի զանազան դեսակ-դեսակ փորձություններ, որ մի անգրնանք Քրիստոսի հավատքով և Քրիստոս մեր մեջ ունենալով վերցնել մեր վրա և օգնել ուրիշին։ Այսօր մեր ցանկի մեջ ինչպես գրնանք ուրիշին փերը վերցնել և ասենք օգտակար դառնալ անոր։ Այսօր երբ գտնենք մեր շրջապատը, կտեսնենք թե մարդիկ ամեն ինչի մեջ աչագիցի, գարեգիցի գարիկ ունեն, կփնտրեն։ Նախ հոգևոր ցանկի մեջ մարդ պետք է իր նմանին փերը վերցնի, ինչպես քիչ առաջ ասի։ Ուրեմն Բողոս Արաքյալի խոսքը հստակ էր, թե ինչպես հավատքի ցանկի մեջ նկարացած մեր քույրերուն ու եղբայրներուն պետք է կոդեվնտիչը ըլլանք։ Սակայն ինչպես Քրիստոսի ցանկը ամբողջությամբ մարդուն մեջ ճշմարիտ է ցանելու, եւ այդ ճշմարիտին նկատմամբ խնամադար ըլլալու եւ հավատք ունենալու անհրաժեշտությունը կբգայի։ Անոնք Քրիստոս եւ իր աշակերտները լոգ կարոզիչներ չէին։ Այո, հավատքի կարոզությամբ իրենց լսողները հավատքի կբերեին, սակայն անոնց իրենց գործով ցանկի օրինակով իրենց հավատքը զորացուցին, իրենց հետևողներուն հավատքը զորացուցին, և արաքյալներու վգայությամբ հավատքնին գադարելակորձեցին, այն հավատացյալ փոքր խումբերը այսօր շատցան և միլիարավոր մարդիկ դարձան։ Որով է դեպանոնց վգայությունը արյան վգայություն եղավ։ Քրիստոս և իր հետևորդները իրենց արյան վգայությունը բերին երկնային հավատքի նկատմամբ։ Դեսան թե ճշմարիտին հավատացողը, այն խմպակները, ըստիկ փոքր համայնքները, դեսան թե իսկական ճշմարիտին հավատացողը ինչպես իր ցանկը նույնիսկ գանդես է, և շատեր հետևեցան այդ օրինակին։ Ուրեմն երբ կհանդիպինք հավատքի ցանկի մեջ հարցեր և հարցումներ ունեցող անձերու, պետք է մեր հավատքի ցանկով անոր օրինակ լինենք և իր հոգին ծանրացնող խնդիրներուն կորզնական պատասխաններ գտնենք մեր ցանկի օրինակ անոր բարձելով։ Կա նաև փերներ, որ մեր առօրյայի մեջ մենք չենք ըսկար անոնց գուդագումը, սակայն ժամանակի ընթացքին անոնք լերիմը կվերացվին, գծանրանան։ Ամենեմ բարձ օրինակով բացատրեմ, մեր գործի ցանկի մեջ կանտիպինք գարկմտեժվարություններում։ Այս բարակային
Փարտածած այդ մտնոլորտի մեջ նման հանգուցելն է իմաստությունը թե զայն փորձել քաղելը։ Փարտ գացության մեջ ինչ պետք է անել։ Ուրեմն այս բարակային մենք պետք է քիչ մը համբերություն ունենանք։ Մեր ընկերային կյանքի մեջ մեր հավատքին լավագույն արդարությունը մեր համբերությունն է։ Քրիստոս ինքս է, որ ոչ վերջ համբերը պիտի ապրի։ Ապրիլը հոս կյանքը պիտի վայելի չէ, այլ պիտի հաղթե իր պաշտպանած տադը։ Այդ կնշանակի իսկապես համբերելը։ Հետևաբար մեր առօրյա դժվարություններում մեջ համբերադարությունը հիմնական թեր կխաղա մեր մարդկային հարաբերության մեջ։ Եթե գուզենք իսկապես հոգապարծ լինի, ոչ հոգեպեր, պետք է համթուրժող ու համբերող լինենք։ Սա դմրածություն չէ, այլ առաքինություն է։ Այո, պիտի ունենանք բորդկումներ, եւ անոնք մարդկային են, սակայն այդ բորդկումներում մեջ զսպված լինելը քրիստոնեական է, մեծություն է, քրիստոնեական է, իսկական քրիստոնեական է։ Ընկերային կյանքի մեջ կա նաեւ նյութական դժվարություն։ Այսօր մեր շրջանը կդառնա այս հարցով։ Նիպանանը նուրջ ընկերադնդեսական հարցով կդառնա։ Աննախադեպ բան է եղածը։ Եվ մեր եկեղեցին, հայ եկեղեցին դիվարգ գեցված կմա գծուցապերը։ Այսօր Լիպանանի մեջ եւ նախաբես Սուրիո մեջ ընկերադնդեսական գարիկներուն իր գարելիենալ ավելին գադարող ու իր նբաստը պերող Մեծիդան ընգիլի գոգատողգոսությունը օրինակ մնե փոլորին։ Այսօր մենք Սուրբ Աթորիս կհագալ նորին սուրբոզություն դերարամ առաջին վեհապար Հայրապետին գլխավորությամբ մեր ուխտյալ միապանությունը բոլորս շրջան շրջան մտնելով եւ անհրաժեշտ կարիքներուն կոհացում դալու մեր ժողովրդին ցույց կտանք, թե եկեղեցին լրջությամբ կգադարի իր առաքելությունը եւ պատասխանատու գերբով կմոդենա ժողովրդին։ Ահա վասի կենթանի օրինակը, իրականությունը, որ գաբրինք բոլորս այսօր։ Քրիստոսի ուսուցումն է, թե դանը առավել երջանկապեր է, քան առնելը։ Այսօր բոլորս անխդիր կոչված ենք մեր ունեցածին փամ մտալու, որպեսզի գարենանք Քրիստոսի սիրո օրենքը կործատրել եւ այդպիսով իրարու փերը վերցնել։ Ահա վասիկ մարդուն փերը թեթևցնելու միջոցները եւ դիրոց սիրո օրենքը կործատրելու տարածքները։ Թող Աստված իր ամենազոր աչով ուժ դա մեզի, որպեսի մեր դգար բնությունը կարողանա թե իր փերը եւ թե իր նմանին փերը վերցնել։ Շնորհակալ եմ հայսուր, որ այսօր լուսավորեցիք մեր մտքերը եւ այս օգտաշատ նյութին ընդմեջ են գրցակ մեզի փոխանցել այն քանի մը գեդերը, որոնք կգրնան մեր կյանք ամբողջությամբ փոխել, որոնց մեջ ինչպես էսի Քրիստոսի հետ մոտ հարաբերության հետ ճլալը, Քրիստոս մեր մեջ ունենալը եւ հավատալը, եւ փակելով այսօրվա մեր հայդակիրը մեր աղոթքներով եւ մեր մաղթանքներով, ասենք մեր ժողովրդին, որ Աստված ցեզ մեյ յուրաքանչյուրին խաղաղություն եւ առողջություն բարգեւե, հույսով եւ սիրով բարադե, որբեսի կարողանակ այս աշխարի ձանր փերը քաղցրությամբ եւ երջանկությամբ տանիլ, որովհետեւ Քրիստոս մեզ մեյ յուրաքանչյուրիս հետ է եւ մեզ մեյ յուրաքանչյուրիս գողքին։ Գիշեր բարի ցեզի։ Thank you.